Խոտիսակավությունն այս տարի բնակչության հուզող ամենամեծ խնդիրներից է։ Անասնապահությամբ զբաղվող գյուղացին սեփական խոտի արտից տարվա եղանակի անբարենպաստ պայմանների պատճառով անասուններին ձմեռվա պաշար չի կարողացել հավաքել, իսկ գնելն ու խոտի պաշարը լրացնելը ձեռնտու չէ։ Գյուղացիները դեռ աշնան շեմից արդեն իսկ ձմեռվա դժվարությունները տեսնում են։ Խոտիսակավ պաշարը բնականաբար առաջին հերթին կվնասի անասնապահությամբ զբաղվող գյուղացուն։ Խոտի չկա, վաճառքի հանվածն էլ այս սակավ տարում թանկ գինում։ Գյուղացիներն ասում են, որ մնում է միայն նվազեցնել անասնագլխականակը։ Բաբշե վարդ է խոտին տերությունը։ Կովերը պետի ճախվի կամ է մորցուսվի, չի գիտեմ, ինչ պետի լիլի։ Արդեն սկսել են։ Հեորդ է խոտ կար սկսել, քարտորը պետի քանդենք, խոտ չեգա, վիեջ։ Կան մարդիկ, ովքեր հացահատիկը նույնպես, որպես խոտ են ցանկանում քավել։ Հա, այո, ճիշտ է, այո, ախպեր ջան։ Անցած տարվա համեմատ ինչպես էր, անցած տարի էր լավ խոտը, թե այս տարի։ Ոչ էլ անցած տարի էր լավ, լավ չէ, չիտեմ, ինչտի լինի։ Այս տարի նաև գնի բարձրացում է սպասում խոտի, մոտավորապես ինչքան է բարձրացել գինը, տեղյակ եք։ 50 լար է, պիտի շատ լար է, սկորը բուդի, բաբշեն չէ գա, նետ ուսենը, սյո, պիշի պրապար։